Ալիքներին նոր, բազմազան եւ ժամանակակից տեսականին արդեն իդեալ համակարգում է։ Կառավարության 2021-26 թվականի ծրագրում Հայաստանի Հանրապետության կայուն զարգացման առանցքային պայմաններից մեկը այդ դրված նպատակի վերաբերում է տարածաշրջանի ապաշրջափակումը։ Բազմաթիվ անգամներ այս մասին խոսել ենք, որ այն ինչ որ մենք ունենք այս մեր տարածաշրջանում եւ այն միտումները, որ կան Թուրքիա եւ Ադրբեջանի կողմից, դրանք ոչ թե դասական իմաստով ապաշրջափակման մասին կամ ինտեգրման, տնտեսական ինտեգրման մասին, այլ ընդհանրապես պարզ քողարկված նաեւ գործիքներով Հայաստանի Հանրապետության տնտեսությունը փափուկ ուժի միջոցով բռնազավթելու կամ այսպես ներխուժելու հիմնական միտումներա պարունակում։ Հիմա, երբ որ դա խոսում էինք ամիսներ առաջ, կապ հաստարկ հետևյալն էր, որ տեսեք, առաջընթաց կա, օթային ճանապարհը բացվեց Հայաստանի համար, տեսեք ինչքան բեռներ, խոսքով տնտեսական օգուտներ էր հաշվարկվում եւ տենց տարբեր գույնի երազներ։ Հիմա փաստացի, ի՞նչ է ստացվում, այսինքն Հայաստանի Հանրապետությունը, ինքնիշխան պետություն, ընդամենը մի հուշարձան ենք կառուցում, որը շատ տեղին է եւ նույնիսկ ուշացած, եւ Նեմեսիսի հուշարձանի կառուցումը փաստորեն ժամեր հետո դառնում է Թուրքիայի կողմից, այսպես ասենք, այդ բացած օթային ճանապարհի կամ պատկերավոր ասած այդ մեզ տրված իրենց այդ բարեգութության այսպես օղակը փակվում է, եւ դրա մասին իրենք շատ պարզ ասում են։ Հիմա հարցը հետեւյալն է, այսինքն մենք այս տնտեսական թվացյալ ինտեգրման կամ ապաշրջափակման քողիտակ կամ այդ նպատակով ի՞նչ գին ենք վճարում, ինքնիշխանությունը մեր, թե այլ գին, ի՞նչն ենք զիջում, որ զարգանանք չակերտավոր։ Հարցում էր ու հաստարվությամբ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք վարչապետ։ Շնորհակալ եմ, պարոն Ավետիսյան, հարցի համար, եւ շատ հետաքրքիր էր, որ խմբակցության անդամներից երկուսի հարցերը ըստ էության շարունակում են մեկը մյուսից, մեկը մյուսին, եւ ես այս հարցի ի պատասխան կառաջարկեմ հետեւյալը, որ ոչ թե մենք այս փուլում այս հարցին ի պատասխան լինենք հարց ու պատասխանի ռեժիմում, այլ լինենք իրար հետ մտածելու ռեժիմում։ Տեսեք, օրինակ, ես էլի ուզում եմ վերադառնամ հետևյալին, ինչի մասին մենք խոսել ենք։ Ես ուզում եմ վերադառնամ հայրենասիրության մեր մոդելին եւ խոսեմ այդ ընդհանուր համատեքստի մասին։ Հիմա մի դեպքում ասում ենք շատ նեղա տեղը, չենք կարողանում ապրանքներ արտահանել, եւ այդ անցակետերը բացվում են, փակվում են եւ այլն, եւ այդպես շարունակ, եւ այնպես չի, որ տարբեր ուղություններով մեր գնալ գալու վրա արցանները չեն ազդում։ Օրինակ, հարց, մենք առերեսվում ենք, թե այդ հարաբերությունների վրա, ասենք, օրինակ, ժամանակին Գարեգին Նժդեհի արցանի տեղադրումը ինչ ազդեցություն է ունեցել։ Ես ուզում եմ հիշեցնել կամ տեղեկացնել, որ այդտեղ մենք լուրջ պրոբլեմներ ունեցել ենք եւ շարունակում ենք ունենալ։ Եվ այնպես չի, որ միայն արևմտյան ուղությամբ ուղությունից ենք մենք արձանների հետ կապված հարցեր ստանում։ Բայց ես ուրիշ մի բանի մասին եմ ուզում մտածել, ես նոր խոսում եմ ռազմավարական ընտրության մասին։ Եվ մենք պետք է հասկանանք, որ մենք ռազմավարական ընտրության առաջ ենք կանգնած, եւ այդ ռազմավարական ընտրությունը հնարավոր չի առանց սոցիալ հոգեբանական ոլորտում առերեսվելու եւ ռեֆլեքսիայի ենթարկվելու։ Դուք ասում եք, օրինակ, ուշացած էր այդ արցանը, ես հարց եմ տալիս, իսկ
Օրինակ, եթե նման արցան Հայաստանի Հանրապետությունում չլինի, չլիներ, ասենք դրանից ուզում եմ հասկանալ, եկեք երկուսյուն անենք, ինչը կտուժեր և ինչ կշահեինք մենք, բայց ես ուզում եմ ուրիշ բան, նաև այդ արցանի աղմուկի հետ կապված ես փորձեցի հասկանալ պատմությունը, իրականում ինչու է այդ արցան տեղադրվել, այդ արցան տեղադրվել է մի պարս պատճառով, եւ որ այդ թեման սեղանից սեղան գնացել է, բոլորը մտածել են այդ նախաձեռնությունները եղել են 2020 թվի դեկտեմբերից 2021 թվի ապրիլի շրջանում, բոլորը մտածել են, որ այս դավաճանության, այս ընդհանուր տրամաբանության մեջ մի ոպե, բա որ մենք չհամաձայնվենք, մեզ կասեն, հա, դուք դավաճանեք, դուք դավաճանեք, և մենք բոլորս ըստ էության առաջնորդվում ենք մի տրամաբանության մեջ, այնպես անենք, որ մենք մեզ հանկարծ չասեն, որ մենք դավաճանենք, բայց մենք իրականում մեր երկրի պետական և ազգային շահերը դավաճանում ենք անընդհատ, բայց ոչ մեկ այդ վերնագրի տակ չկարևորը, որ մենք ալիբի ունենանք, որ մենք դավաճանություն չենք արել, բայց որ խորքային ռազմավարական դավաճանություն ենք անում, մենք երջացի, դուք կամ մենք, դրա մասին ոչ մեկ չի խոսում, և այստեղ ես ուզում եմ, որ մենք այս արձանագրումները անենք, այո, կա պրոբլեմ, բայց այդ պրոբլեմը ում պրոբլեմն է, կներեք, այդ պրոբլեմը մեր պրոբլեմն է, նրանք, ովքեր մեր ճանապարհները փակում են, նրանք ընդհանրապես ոչ մի պրոբլեմ չունեն. Նրանց պրոբլեմը, կամ եթե ունեն, այդ պրոբլեմները այդքան խորը չեն. Եվ մենք պետք է այս ամեն ինչի մասին կարողանանք ի վերջո խոսել. Եվ ես ուրախ եմ, որ գոնե մենք կառավարության 2021-2026 թվականների ծրագրի քննարկման ժամանակ, այդ թվում ձեր շնորհիվ, մենք այնուամենայնիվ որոշակիորեն այդ խոսակցության մեջ կարողացանք մտնել, և կարծում եմ շատ կարևոր քննարկում ունեցանք, և ձեր հարցն էլ հնարավորություն է տալիս, որ շարունակենք այդ քննարկումը։ Խնդրեմ արձագանք։ Տեսեք, խնդիրը հետևյալում է, շատ պարզ, եթե մենք ասում ենք տնտեսության զարգացման այո կարևորը այս ուղությունը, և մենք այս ուղության պետք է մեր ջանքը դնենք, շատ լավ, բայց ի սկզբանե չեղած բանի վրա, երբ որ կառուցում ես քո տեսլականը, լավ իմանալով, որ դա այդպես չի, ցավոք սրտի այդպես չի, հիմա մեր հարևանը Շվեդիան չի, ցավոք սրտի, ոչ էլ Դանիան, այսինքն Շվեդիան, հիմա այսպիսի պարագայում, երբ որ մենք խոսում ենք, արդյոք այս արձանը օգնեց մեր տեսլականի զարգացման, թե վնասեց, ես լավ չեմ հասկանում ինքնիշխան պետության տեսանկյունից, այսինքն եթե այդպես ենք մտածում, եթե մենք անընդհատ պետք է զիջենք, որ ինչ-որ տնտեսական օգուտներ ենթադրաբար ստանանք, թե չէ, այսպիսի պարագայում ստացվում է հետևյալը, Քեմալ Փաշայի արձանը կառուցենք, թող ասենք օրինակ Թուրքիան մեզ տա արտոնյալ առևտրային ռեժիմ, այդպես չի լինում, եթե նույնիսկ ենթադրաբար այդպես էլ լիներ, մենք վստահ գիտենք, չէ, որ այսօր կտա և ավելի կխորացնի, ասենք, կախվածությունը, որ ճիշտ ժամանակին և ավելի մեծ ուժով մեզ վնաս հասցնի. Սա է եղել մեր պատմությունը, ցավոք սրտի այդպես է, այսինքն այդ սին հույսերը, արեստացին ինչ-որ այդ գաղափարները և այլն, որոնք առավելապես կարծում եմ քաղաքական, նեղ քաղաքական շահադրտվածություն ունեն, դրանք որևէ կեր մեր ազգային շահերից ելնելով, մեր երկրի զարգացման ներողություն ավարտում եմ, զարգացման շահերից ելնելով, որևէ կերպ չեն կարող հեռանկար լինել, այսինքն մենք զիջենք ինքնիշխանություն, զիջենք մեր ազգային շահը, որ ինչ անենք, որ կարճաժամկետ ենթադրենք Թուրքիայից 2 կոպեկ ապրանք բերենք ու ասենք մի քանի կոպեկի մի քանի մարդ շահույթ ստանա կամ գերշահույթ, սա չի կարող լինել զարգացման օրակարգ։ Իրականում շատ կարևոր հարց եք բարձրացնում, շատ կարևոր, բայց այդ կարևոր հարցի մեջ կա մի կարևոր կոմպոնենտ, վախենամ մենք Շվեդիայի, Ֆինլանդիայի պատմություն այդքան լավ չգիտենք, որովհետև մենք հիմա այսօր նայում ենք քարտեզին, ասում ենք այն բանի նման Շվեդիա ու Ֆինլանդիա, մենք, ես անկեղծ ասեմ, ես էլ լավ չգիտեմ Շվեդիայի, եւ չէ, շատ լավ, ես էլ Շվեդիայի ու հարգելի շատ լավ,
Ele e masum, ai ercu regim ca, ima duc în derițe gorum, este riț, cam duc în derițe asumec, ies lăsumem, ies el este riț masum, duc e șnura calem, zeci cervera. Ha, ies carțumem, vor menc, la Suedia, Finlandia, Norvegia, Patmuțună, ies el ce ghidem, bai zeci ghidem, vor esorva Suedia, Finlandia, Norvegia, Harabeluțună. Ենպես չի, որ տենց ա եղել, արնվազն ինքը նման ա եղել շատ մեր տարածաշրջանի հարաբերություններին։ Եվ գիտեմ նաև, որ ժամանակին գաղափարել ա եղել, ասել են եկեք այն մոդելը, որը Սկանդինավիայում ա, եկեք այդ մոդելով փորձեք կիրառեք եւ կարողա ձեր տարածաշրջանային խնդիրներն լուծեք, մենք ասել ենք չէ, Եվ ընդ որում բոլորս ես էլ, դուք էլ, բոլորս համարել ենք, որ ճիշտ ենք ասում, որ ասել ենք չէ։ Հիմա արձանների թեմայով։ Գիտեք, ես հիմա նոր հիշեցի, որ ես այն ժամանակ պատգամավոր էի, եւ երբ որ ես արձանների թեմայով մտածում եմ, ես արձանագրեցի, որ Հայաստան, հա, ու ես հիշում եմ, ինչ առիթով ես դա բան եղավ, Իջևանում աշոտ երկաթ արքայի արձաններ կանգնեցվեն, չի շատ ուրախացել է, հետո արձանագրեցի, որ լսեք, հլ, մեր երկրում թագավորների արձաններ չկան։ Մեր երկրում նույնիսկ թագավորների, մեր արքաների անունով փողոցները շատ քիչ են, կա Արշակունյաց, տենց ընդհանուր, կա Բագրատունյաց, էլի տենց ընդհանուր, ես ձեզ ավելին ասեմ, մենք ինչ արեցինք, կարծեմ Վանո Սիրադեղյանն էր քաղաքապետ, Ամիրյան փողոցը վերանվանեց Վրամշապու արքայի փողոց, իսկ, հա, լավ, վստահեք, հա, ես ուրեմ ինչ-որ բան լավ չեմ հիշում, եկեք սենց անենք, լավ, այնուամենայնիվ կար ժամանակ, երբ Ամիրյան փողոցը Երևան քաղաքի անվանվեց Վրամշապու արքայի, Եստեղ էլ մի կարևոր թեմա, ես կնեմ, ելի հարց տվողը, ես մի քիչ ավելի կասեմ, ես էլ արձագանքի մեջ ավելի ասեմ։ Այս վերջերս ընդամենը նախոր շաբաթ մեր կուսակցությունում քննարկում ունեցանք, եւ ես նրբությունը արձանագրեցի։ Մեր պատմության մեջ արձանագրված է հստակ, եւ դա ճշմարտությունը, որ հայոց գրերը ստեղծել են Մեսրոպ Մաշտոցը եւ Սահակ Պարթևը։ Սա Բոլոր երեխաները գիտեն, բոլորը առանց, եւ սա ճշմարտությունն է, բայց ամբողջ ճշմարտությունը չի։ Այն, որ Վրամշապու արքան հրավիրեց եւ պետության անունից խնդիր դրեց, այդ տենց մի քիչ սենց կողք կա դրվել, ինչու, որովհետեւ դա հայրենասիրության մեր մոդելի մեջ, ովքեր մեզ համար ստեղծում են հայրենասիրության այդ մոդելը, Դա ձեռնտու հատված չէր, դրա համար դրա վրա շեշ չի դրվել, որովհետև կային Սահակ Պարթևը եւ կար Մեսրոպ Մաշտոցը, որը ճշմարտությունն է, այդ հարցը դրա մեջ չի, որոնք որոշեցին եւ ստեղծեցին գրել, բայց դա պետական խնդիր ա եղել եւ պետության կողմից առաջա, հետո Ամիրյան փողոցը փոխեցինք Վրամշապու արքայի, հետո պարզվեց, որ Երևան քաղաքի կենտրոնի բնակիչները ասում են չհասկացանք, Ես ինչ անուն ենք, Վրամշապոս որն է, հետո էլի այո, փոխվեց Ամիրյան, փոխվեց ընդ որ Մանհատները էական չեն, էստեղ այդ մոդելի ճնշումն է էական, հասկանում եք, որ մեր մեջ, բոլորի ինձնից սկսած, ես որ սենց խոսում եմ, ձեզ թվա թե ինչ որ դուք ասում եք, ես չեմ հասկանում կամ ընդունում, Բայց այդ մոդելը իրա մամլիչով սենց ծռում է եւ ամեն ինչ դնում է իրա տեղը։ Եվ մենք անընդհատ վճարում ենք դրա համար մեր պետական շահով, որովհետեւ ասում եք տնտեսություն, էլի առանց տնտեսության հնարավոր չի ոչ մի բան։ Ոչ մի բան հնարավոր չի։ Ոչ արտաքին քաղաքականություն, ոչ անվտանգություն, ոչ բանակ, ոչ ազգային, ոչ մի բան հնարավոր չի։ Ոչ մի բան հնարավոր չի։ Եվ հետևաբար, այսօր կներեք, երկրները պետական շահ ասելով ի՞նչ նկատի ունեն։ Առաջին հերթին տնտեսական շահ նկատի ունեն։
ամբողջ Եվրոպայի հարաբերությունների համակարգը վերափոխվեց հենց տնտեսական շահի տրամաբանության մեջ։ Մենք Հայաստանի Հանրապետությունը կամ երբեք չի առաջնորդվել, կամ հիմնականում չի առաջնորդվել տնտեսական շահով։ Մենք էմոցիոնալ շահով ենք առաջնորդվել, եւ այո, մենք էմոցիոնալ ժողովուրդ ենք, բայց ես կարծում եմ եկել է ժամանակը, որ մենք էմոցիոնալ ժողովրդից վերածվենք պետական ժողովրդի։ Դա հեշտ ճանապարհ չի, դա շատ բարդ է։ Ընդ որում ասում եմ, կապ չունի կուսակցական պատկանելությունը։ Եթե ձեզ թվում է, թե բանից 44-օրյա պատերազմից առաջ, հետո ձեր ու մեր էմոցիաները որևէ ձևով իրանից տարբերվում է, դուք կարող եք տենց մտածել, գուցե դա բան է անում, լրացուցիչ էմոցիա տալիս ընդդիմադիր գործունեության համար, դա էլ է նորմալ, բայց եթե ուզում ենք իրական, ոչ մի ձևով չի տարբերվում։ Եվ մենք պետք է սրա մասին մտածենք, եւ սա Եվ սա անկյունաքարային հարց է, սա խաչմերուկային հարց է։ Այս խաչմերուկից մենք հիմա ինչ-որ մի խաչմերուկի առաջ ինչ-որ մի ճանապարհային նշանի տակ կանգնած ենք, ոնց կշարունակենք, դրանից կախված է, մենք պետություն կունենանք, թե չենք ունենա։ Ես որևէ կասկած չունեմ, որ մենք ազգ ունեցել ենք, ունենք և հավիտյանս կունենանք, որևէ կասկած չունեմ։ Ճակատագիր այնպես է բաշխել մեզ, նոր փախստականների հարցն ենք քննարկում, որ պետք է երկրագունդը չլնի, որ հայ ազգը չլնի։ Բայց հարց է նա, մենք պետություն կունենանք, թե չէ։ Մենք ժողովուրդ կլինենք, թե չէ։ Մենք ազգ երաշխավորված կլինենք, ժողովուրդ կլինենք, թե չէ, այս նշանից աչքը գնանք, ձախքը գնանք ուղիղ, թե հետ, այդ դրանից է կախված։ Ուզում եմ ժողովուրդ և ազգ պետությունների, հասկացությունների, ինչու եմ երկու տերմին օգտագործում, որովհետև ժողովուրդը սահմանադիր պետական աստեղ սուբյեկտ է, ազգը ազգավոր գոյություն ունի անկախ ամեն ինչից։ Շնորհակալություն։